Բարև ջան, ձեզ կրկին ես եմ Նարեկը և ինչպես տեսնում եք, ես նորից գտնվում եմ իմ այս գյուղում և այսօր ես կփորձեմ ռեմոնտ անել իմ տունը։ Ջան, ուղղակի նայեք ինչ վատ վիճակում է նա գտնվում, չմոռանաք դնել լայքերը, իսկ մենք գնացինք, ժողովուրդ ջան։ Հիմա այս դոսկաները, այս սև դոսկաները պետք է դուրս անենք և սրա տեղը դնենք այսպիսի սպիտակ։ Ինչպես տեսնում եք, դոսկաները սևացել են, նրանք սպիտակ էին և լրիվ սևացել են։ Դոսկաներն ենք փոխելու և տան մեջի մասը, ժողովուրդ ջան։ Որովհետև տան մեջի մասը ինձ այս վերջերս այդքան էլ դուր չի գալիս, ժողովուրդ ջան։ Այսպես անենք և վերջ։ Այս մասը արեցինք։ Հիմա տան մեջի մասն ենք անելու, ժողովուրդ ջան։ Մտնում ենք տան մեջի մասը և հիմա անում ենք այստեղ։ Դեռ պետք է, մինչև այդ պետք է այս չպետքական բաները վերցնենք և հետո կդնենք։ Այս իրերը վերցնում ենք և ժողովուրդ ջան, երբ տան մեջի ամեն ինչը դուրս անեմ, ես դա ձեզ ցույց կտամ։ Եվ ժողովուրդ ջան, տունը դեռ այս վիճակում է գտնվում, բայց հիմա փորձելու ենք տունը սարքել, ժողովուրդ ջան, և ռեմոնտ անել նորմալ։ Ժողովուրդ ջան, առաջինը պետք է վերցնենք այստեղից մի քանի իր, օրինակ վերցնելու ենք սա այստեղից, այս գույնն ենք վերցնելու և վերջ։ Հիմա դուրս ենք գալիս, սա դնում ենք այստեղ, երկու հատ ենք դնելու, այստեղ էլ, չէ, ժողովուրդ ջան, լավ է մի հատ դնենք և այսպես անենք։ Եվ հիմա էլ դնում ենք սա, ժողովուրդ ջան։ Սրա տեղը դնելու ենք այս ստոլ զաչարավանին, սա դնելու ենք այստեղ, իմանով այսպես ավելի սիրում է, կոմենտներում գնահատեք, կոմենտները բաց են լինելու։ Եվ ժողովուրդ ջան, մեզ ուղղակի մի քիչ չի հերիքում, որպեսզի դառնանք 70 բաժանորդ։ Անպայման բաժանորդագրվեք, որպեսզի դառնանք 70 բաժանորդ։ Եվ ժողովուրդ ջան, հիմա անելու ենք այսպես, սրա տեղը ջարդելու ենք, սա դնենք և հիմա էլ այս բաները։ Այսպես դնենք և վերջ։ Հիմա դնելու ենք կնիժնի պոլկաները, ուղղակի ես սրանց տեղերով եմ փոխել։ Եվ ժողովուրդ ջան, իհարկե դնելու եմ սրանից կապույտ և կարմիր գույները։ Ժողովուրդ ջան, այս գույներն եմ դնելու, որովհետև իմ այս Ստիվի գույնը այսպես է, իմ սկինի գույնը այսպես է և ես էլ եմ ուզեցել իմ տան մեջի մասը այսպես անել, իմանով այսպես շատ սիրուն է, կոմենտներում գնահատեք, մի մասը կապույտ, մի մասը կարմիր, ինչպես իմ սկինը։ Եվ իմանով այսպես շատ սիրուն է, կարող եք մի հատ գնահատել, ժողովուրդ ջան։ Սիրուն է դարձել թե ոչ, և իհարկե դնելու ենք ֆակել, ժողովուրդ ջան, որ մութ չլինի։ Այստեղից վերցնենք ֆակելը և դնենք։ Մեկը դնելու ենք այստեղ, ժողովուրդ ջան, մեկը այստեղ և վերջ։ Այսպես է դարձել, իմանով շատ լավ է դարձել։ Կոմենտներում 10-ից 1 բալային համակարգով գնահատեք, կոմենտները բաց են լինելու, ժողովուրդ ջան։ Եվ այսպես մի հատ ցույց տամ ձեզ այս տունը, իմանով շատ լավ է դարձել։ Իսկ եթե ձեզ վիդեոն դուր եկավ, անպայման դրեք լայք և բաժանորդագրվեք ալիքին։ Այսօր այսքանը, ցտեսություն։